Հարգելի խորհրդարան, նիստին հետևող հարգարժան հայրենակիցներ, հոկտեմբերի 19-ին Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցավ ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի շրջանակներում ԱՊՀ պետությունների տարածքում մշակութային ժառանգության պահպանման կոնվենցիայի մշակումն իրականացնող աշխատանքային խմբի նիստը։ Այնպես է ստացվել, որ մի քանի տարի առաջ ձեր խոնարհ ծառան, այսինքն ես, հանդիսացավ այդ կոնվենցիայի ստեղծման նախաձեռնության հեղինակը, որի իմաստը հետևյալն է. ինչպես հայտնի է, հայ ժողովուրդը, հայ ազգը ունի մեղմ ասած ահռելի մշակութային ժառանգություն, թողած ցավոք սրտի մասնավորապես ոչ միայն մեր այսօրվա պետության սահմաններում, մասնավորապես նաև անկախ պետությունների համագործակցության անդամ պետությունների տարածքում, այդ թվում մեր հարևան Ադրբեջանի։ Կոնվենցիայի ընդունումը չափազանց կարևոր է համարվում այն համատեքստում, որ այդ պետությունները, ԱՊՀ անդամ պետությունները պարտավորվում են կոնվենցիան ստորագրելուն պես ապահովել բոլոր մշակութային ժառանգության նմուշներ հանդիսացող օբյեկտների անվտանգությունը, պահպանությունը, գույքագրել դրանք, ստեղծել համապատասխան ռեեստր, տրամադրել տեղեկատվություն միջազգային հանրությանը և անարգել առնչվելու հնարավորություն բոլորի մասներով, բոլոր պետությունների, այդ թվում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչների համար։ Չնայած Ադրբեջանի ներկայացուցիչի բուրըն հակադարձումներին և հակադրմանը կոնվենցիայի ընդունմանը, այնուհետև համապատասխան մասնագիտացված հանձնաժողով ընդունեց նախագիծը և խոսնակների, ԱՊՀ պետությունների խոսնակների խորհրդին այն հաստատվելու, քննարկվելու, հաստատվելուց հետո ներկայացվելու է ԱՊՀ անդամ պետությունների ղեկավարների ստորագրմանը։ Այստեղ մենք ունենք մի շատ հետաքրքիր իրավիճակ, կամ մեր հարևան Ադրբեջանը ստորագրելու է Ադրբեջանի այսօրվա բռնապետ նախագահի մասնակցությամբ այդ կոնվենցիան, դրանով իսկ պարտավորվելու այսուհետև տարածքում ապահովագրել և ապահովել մեր մշակութային ժառանգության պահպանումն ու պահպանությունը, կամ հրաժարվելու է ստորագրումից, ինչով մեխանիկորեն այդ ձևաչափով իրեն դուրս է դնելու անկախ պետությունների համագործակցության մաս կազմելուց։ Եվ այս հայտարարությամբ ես կոչ եմ անում խորհրդարանում ներկայացված մեր այն պատգամավորներին, որոնք աշխատանքներ են տանում ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովում, մասնավորապես մեր խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովին և երկրի դիվանագիտական գերատեսչությանը աջակցություն ցուցաբերել ձեր խոնարհ ծառային, այսինքն ինձ, այս խնդիրը լուծման ճանապարհով տանելու և մեզ համար ցանկալի հանգուցալուծում ապահովելու համար։ Շնորհակալ եմ։